Պարոն Անդրեասյան, թեև դուք նշում եք, որ պարտավոր չեք կամ այլ ճիշտ չկա նման լիազորություն, այնուամենայնիվ բարձրագույն դատական խորհուրդը այն մարմինն է, որը սահմանադրությամբ երաշխավորում է դատարանների անկախությունը, որում թե ներքին, թե արտաքին, և նաև ըստ էության երաշխավորն է արտարադատություն իրականացնող դատական ճյուղի արդյունավետ գործունեության։ Դրա շրջանակներում շատ կուզենայի ձեր գնահատականը այսօր հնչող բազմաթիվ տեսակետների, այդ թվում նաև միջազգային կազմակերպությունների կողմից Հայաստանի դատական համակարգի վերաբերյալ տրված գնահատականների մասով ու նաև դատարանների, եթե չեմ սխալվում, հասարակական կազմակերպություն ունենք մենք, իրենց կողմից տրված գնահատականին ձեր որպես բարձրագույն դատական խորհրդի կարծիքը, և երկրորդը գաղտնիք չէ, որ ամենատարածված քննադատություններից մեկը հանիրավի կալանավորման ինստիտուտի կիրառումն է այսօր, որ շատ է ներկայացում, քննարկվում, առարկայական բազմաթիվ օրինակներ կան, երբ որ ակնհայտ քաղաքական հայացքներով պայմանավորված անձանց ուղղակի խափանման միջոց ընտրելով կալանավորումը ավելի շատ կիրառվում է որպես պատժի տեսակ, այլ ոչ թե իրականում խափանման միջոց։ Նկատի առնելով, որ քրեական դատավարության օրենսգիրքը և քրեական օրենսգիրքը ի վերջո նոր կարգավորումների համապատասխան կալանքը որպես վերջին միջոց են դիտարկում խափանման միջոցների շարքում, խնդրեի, որպեսզի դուք ձեր նաև հորդորը, խորհուրդը ներկայացնեիք, այնուամենայնիվ բոլորիս պարտավորությունն է իրավական պետություն կերտելու հարցում։ Պարոն Մինասյան, նույն ամենայն հարգանքով, դատական իշխանության համար չկան խորհրդարանում ձախ և աջ թևեր, մեզ համար որևէ տարբերություն չկա, հարցը հնչում է իշխանությունից թե ընդդիմությունից, ես նորից պիտի կրկնեմ, որ Հակոբյան, Անահիտ, Արամի թեկնածության հետ տվյալ հարցը որևէ կերպ չի առնչվում, և ես որևէ կերպ հիմա նպատակարմար չեմ գտնում այս շատ հետաքրքիր բանավեճի մեջ ներքաշվելու, նաև ուզում եմ նորից հիշեցնել, որ բարձրագույն դատական խորհուրդը ներկայացնելով դատական իշխանությունը որպես առանձին իշխանության ճյուղ, չունի հաշվետվության կամ զեկուցման գործընթաց ազգային ժողովում, և թեկնածուների ներկայացման գործընթացը ցավոք նաև սահմանադրությամբ և օրենսդրությամբ թույլ չի տալիս, որպեսզի ես վերածեմ այս քննարկման։ Դուք իհարկե ազատ եք բոլոր հարցեր ուղղելու, բայց ես կմնամ իմ իրավասությունների և իմ պարտականությունների մեջ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Անդրեասյան, նաև նախ ասեմ ձեկույց կամ հաշվետվության մասին չէր խոսքը գնում, ես դրա համար հատուկ շեշտեցի հարցի էությունը, բնույթը, և ձեզ որպես ազգային ժողովի կողմից ընտրված բարձրագույն պաշտոնատար անձի տված խոստումները հենց այս ամբիոնից, հենց իմ կողմից բարձրացված նաև հարցերի շրջանակներում, որ դուք այս ամբիոնից հրապարակային խոստանում էիք, այդ թվում նաև պարլամենտին, որ կներկայացնեք ձեր մոտեցումները, անհրաժեշտության դեպքում հանդես կգաք ճշմարտությունը բացահայտող քննադատություններով, և այլ և այլ, այսինքն ես հիշեցնում եմ նաև ձեր խոստում այդ առումով։ Իսկ ինչ վերաբերում է թեկնածուին, ես չեմ հիշում որևէ դեպք, երբ որ թեկնածուները չեն ներկայանում ազգային ժողովում, ամենայն դեպս որպես վճռաբեկ դատարանի պալատների անդամ թեկնածուներ։ Գուցե, քանի որ եթե անձնական խնդիր կա, գուցե հետաձգվել հարցի քննարկումը, բայց ոչ այս ձևով։ Պարոն Մինասյան, ինձ իմ խոստումները կարծում եմ հիշեցնելու կարիք չկա, բայց ես խոստանում եմ նաև այստեղ ձեզ, նաև մեր հետևող բոլոր քաղաքացիներին, որ 2024 թվականի հունվարից հետո ես հաշվետու կլինեմ հանրությանը, մեզ միջնորդական հաշվետվություններ պետք չեն, ես ուղիղ խոսեմ հանրության տարբեր շրջանակների հետ, կներկայացնեմ իմ արածը և չարածը, և իմ լիազորությունների մեջ անհրաժեշտության դեպքում կներկայացնեմ բոլոր իմ մտորումներն ու դիտարկումները։ Ինչ վերաբերում է թեկնածուի բացակայությանը, ուզում եմ առիթից օգտվելով տեղեկացնեմ, որ թեկնածուները
մեզ դիմում են ընդհանուր հրապարակային մրցութային կարգով, մենք թեկնածուների մոտեցումների, գործողությունների համար այդ իմաստով պատասխանատվություն չենք կարող կրել, ավելին ասեմ, երկար ամիսներ մենք ունեցել ենք թափուր այս հաստիքի համար դիմումները, չէր ձևավորվում նույնիսկ մեկ եռյակ, որպեսզի մենք հարգանքով ներկայացնեինք ազգային ժողովին, և այս պայտերությամբ մեզ դիմել են 3 մասնագետներ, և վերջապես մենք կարողացել ենք 3-ից 3-ին էլ կոմ քվեարկելով ներկայացնել ազգային ժողովին։ Իսկ թե ինչու չի ներկայացել թեկնածուն, քանի որ անձնական հանգամանքներ են, ես նպատակամար չգտա փոխանցել։ Շնորհակալություն։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը։